Երգիչ Սարգիս Եղիազարյանը բազմիցս նշել է, որ անձնական կյանքը չի սիրում հանրայնացնել, սակայն նա վերջին շրջանում սկսել է սիրելիի հետ հրապարակումներ անել։ Նրա ինստագրամյան հարթակի սթորի բաժնում երբեմն արդեն տեսնում ենք սիրելիի հետ համատեղ լուսանկար։ Թահր Նյուզի տեղեկություններով զույգն արդեն օրինականացրել է հարաբերությունները, սակայն այդ մասին հայտնել դեռ չի շտապում։ Սարգիս Եղիազարյանը նկարահանվել է Ելենա Արշակյանի «Պատվից առավել» հեռուստասերիալում, սակայն այդ ընթացքում ևս շարունակել է ակտիվ երաժշտական գործունեությամբ զբաղվել։ Իսկ Թերթ.am-ի հետ զրույցում երգիչը պատմել է որպես դերասան հանդես գալու դժվարությունների մասին, թիմի աջակցության, երաժշտական նախագծերի և ոչ միայն։ Երգչի խոսքով՝ ներկայումս իր մոտ ստեղծագործական ակտիվ շրջան է, արդեն պատրաստել է երաժշտական չորս կատարում։ Ստեղծագործությունները կան, մտածում եմ, թե դրանցից որի հիման վրա տեսահոլովակ ներկայացնեմ։ Մոտ օրերս պետք է հանդիպեմ ռեժիսորին և քննարկեմ այդ հարցը։ Չնայած աշուն է, ավելի ռոմանտիկ, մեղեդային տրամադրության եղանակ, չորսն էլ ռիթմիկ, աշխույժ ու հետաքրքիր գործեր են, ասել է երգիչն ու հավելել, որ սովորաբար նախապես չի պլանավորում, թե երբ է ներկայացնելու այս կամ այն ստեղծագործությունը։ Ըստ կատարողի, նոր երգերը ոճային առումով տարբերվում են իր նախորդ աշխատանքներից և նորովի ներկայանալու հնարավորություն տալիս։ Անդրադառնալով դերասանական կարիերային, Սարգիսն ասաց, որ սկզբնական շրջանում ինքը բախվել է որոշ բարդությունների։ Նկարահանումներն ինձ համար բավականին բարդ էին, դերասանության մեջ մտնելը դժվար էր այնքանով, որ նախնական վստահություն էր պետք, թե ինչպես եմ ներկայանալու։ Ճանաչելով Ելենա Արշակյանին, իմանալով նրա թիմի պրոֆեսիոնալիզմը, նկարահանվեցի։ Եթե երգիչը թերանա դերասանական ասպարեզում, հնարավոր է դա շատ վատ անդրադառնա նաև երաժշտական կարիերայի վրա։ Հրաշալի թիմի և մեր շատ լավ դերասանների խորհուրդների շնորհիվ կարողացա ճիշտ ներկայանալ։ Նախագծի երկրորդ եթերաշրջանում ևս Սարգիսը նկարահանվել է, թե ինչ զարգացումներ են լինելու հետո՝ նա չի մանրամասնել։ Խոսելով կերպարի բնավորության մասին՝ Սարգիսն ասաց. «Ըստ իս, կերպարս իր բնավորությամբ վատը չէ։ Սիրող տղա է, ով պայքարում է իր սիրելի աղջկա համար։ Շատ բաներ կան, որոնք կերպարիս մեջ իմ սրտով չեն։ Օրինակ, որ շատ է պայքարում, ամեն ինչ չափ ունի։ Հեռուստադիտողներն էլ երբեմն կարծիք են հայտնում, թե բավական է այս աղջկան խանգարես։ Կերպարս սովորեցնում է, որ այդքան սիրել պետք չէ, չի գնահատվում»։ Սարգիսը նշեց, որ փորձել է հասկանալ, թե ով է իր կերպարը, ինչ բնավորություն ունի, ինչ կարող է անել, ինչպես է իրեն պահում այս կամ այն իրավիճակում։ Սա շատ կարևոր է, որովհետև նկարահանման հրապարակում տարբեր իրավիճակներում պետք է քեզ դրսևորես ոչ թե այնպես, ինչպես ինքդ կանեիր, այլ այնպես, ինչպես կերպարդ դա կաներ։ Փորձել եմ դա գտնել, ամեն ինչ արել եմ, որպեսզի ստացվի։ Խաղիս մասին միշտ լավ արձագանքներ եմ լսել, ավելին, շատերին թվում է, թե ես թատերական կրթություն ունեմ։ Դեռ չեն ասել՝ մի խաղա սերիալում։ Իհարկե, վատ տեսակետներ էլ կլինեն, որովհետև ցանկացած գործ արժանանում է տարբեր կարծիքների և չի կարող միանշանակ լինել։ Կարևորում եմ այն, թե ինքս ինչ եմ ներկայացնում։ Սարգիսը դժվարացավ պատասխանել, թե ինքն ինչպես է գնահատում իր խաղը, սակայն նշեց, որ թիմն իրեն իր առաջ դրված խնդիրը լուծելու հարցում շատ է օգնում։ Շատ բան կապված է ընթացքում փորձ ձեռք բերելու հետ, որքան շատ ես նկարահանվում, այնքան ավելի լավ ես կարողանում մտնել կերպարի մեջ, հասկանալ այն, արդյունքում խաղն այնքան լավ է ստացվում։ Իհարկե, բարդություններ միշտ էլ լինում են, անկախ նրանից՝ դերասան ես, թե ոչ։ Միշտ էլ անհրաժեշտություն կա խորհրդակցել ռեժիսորի հետ։ Չեմ պատրաստվում երգը թողնել ու զբաղվել դերասանությամբ, ինքս ինձ դերասան չեմ համարում։ Այժմ առաջարկում ենք լսել Սարգիս Եղիազարյանի կենդանի կատարմամբ երգեր։ Նշենք, որ հոլովակներն ավելի քան 6 տարվա վաղեմություն ունեն։ Սակայն անգին աղջիկ, բոլորից անուշիկ, ինձ համար աշխարհում մի հատ ես, մի հատիկ, սակայն անգին աղջիկ, բոլորից անուշիկ, ինձ համար աշխարհում մի հատ ես, մի հատիկ, լա լա լայ, դա լա լայ, դի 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 դի։ Աղեն թառած բլբուլ եմ, պարտեզեն պոկած սմբուլ եմ, Բաղեն թռած բլբուլ եմ, պարտեզ են պոկած սմբուլ եմ։ Ով որ սիրտս հասկանա, ես նրան ղուրբան ու բուլ եմ։ Էս հատուկ մեր ժողովրդի համար, ովքեր մեզ հիմա հետևում են։ Ով որ սիրտս հասկանա, ես նրան ղուրբան ու բուլ եմ։ Շորորա։ Այնքան գեղեցիկ երգեր ունենք Արգամ ջան, ժողովրդական շատ-շատ երգեր։ Սիրուններ մի նեղենա, որ ես իմ յարին եմ գովում։ Սիրուններ մի նեղենա, որ ես իմ յարին եմ գովում։ Դուք իմ դարդս չեք հասկանում, էլի յարիս եմ գովում, սիրունիկ յարիս եմ գովում, անուշիկ յարիս եմ գովում։ Ազնանցայն կուրը քաղեցի գանջանուրը, առանձնանցայն կուրը։ Պատերազմ են գնում, բարով գնացեք, Վարդանի արյունն է ձեր մեջ իմացեք, նոր կազմավորված հայոց բանակի առաջին զինվորն եք, հպարտ գնացեք։ Հայոց երկնքով անցեք, հավքեր իմ սիրուն, քաջայ դուք ինձ բարև տվեք, տարեք դեպի տուն, ձեր արծվի նման մոլոր օտար ափերում, ծնող հողին կարոտ հավերժ մտավ քուն։ Բանակային տարիներից հիշեցի ձեր Ելիր Գևորգ, ելիր, դուշմանը շատ է, հայոց ազգի համար կռվելը փառք է։ Ցյարուն եմ վեցն էլ սիրում, վեցն էլ աննման, մեկը Մոսկով, մեկը Բոստոն, մեկն էլ Երևան։ Վեց ցյարուն եմ վեցն էլ սիրում, վեցն էլ աննման, մեկը Մոսկով, մեկը Բոստոն, մեկն էլ Երևան։ Ախ, իմ սիրուն յար, ինչու հեռացար, ինչու հեռացար ու ինձ մոռացար։ Ախ, իմ սիրուն յար, ինչու հեռացար, ինչու հեռացար, դավաճան դարձար։ Ես ջահել եմ անուշը, ես ջահել եմ անուշս, Արի քեզ սիրեմ, արի հոգիս քեզ կտամ, քեզ կնվիրեմ։ Ախ, հերիք է ամեն օր, ես թափառում եմ մոլոր, ոնց անեմ որ հագենա։